սիրելի հայրենակիցներ, կառավարության հարգարժան անդամներ և պատգամավորներ, ամեն տարի հեղափոխական կառավարության հաշվետվությունը քննելիս ես ուզում եմ կառավարության գործունեությունը դիտարկել հետևյալ տեսանկյունից. Ինչքանով է մեզ հաջողվել տվյալ մեկ տարվա ընթացքում, պետությունը, որը կեղեքով հարստահարող, կեղծող ռեժիմի ձեռքում էր վերադարձնել հանրությանը։ Եթե այլ խոսքերով ասեմ, ապա ինչ է արել կառավարությունը, որ հանրությունը հետ տանա նախկինում իրենից գողացված նյութական ունեցվածքը, կամ այս պարագայում երևի պետք է ավելի շատ խոսենք, ինչ հաստատուն մեխանիզմներ են ձևավորվել այս նպատակի համար, և ինչ է արել կառավարությունը, որ այս ընթացքում հանրային աշխատանքով ստեղծված բարիքից արդարացի բաշխում կատարվի, որից կոգտվի հենց հանրությունը։ Իհարկե չեմ կարող անդրադառնալ արվածի և դեռ անելիքների ամբողջ ծավալին, բայց ամենահիմնականները պետք է արձանագրեմ։ Եվ այսպես նախ ինչ է արվել պետությունից, այսինքն հանրությունից գողացված նյութական ունեցվածքը վերադարձնելու հարցում։ Այստեղ շատ խոսվեց, բայց իսկապես կարևոր է, ապօրինի ծագում ունեցող գույքի բնագանձման մասին օրենքը ճիշտ է այս տարի ընդունվեց, բայց մեծապես արդարադատության նախարարության նախորդ տարվա աշխատանքի արդյունք էր։ Առիթ ունեցել եմ ասելու, որ առաջիկա տարիներին անցյալը խմբագրելու և ներկան կարգի գցելու այս ցավոտ գործընթացը մեզ բոլորիս պահելու է քաղաքական լարումների մեջ։ Եվ արձագանքները արդեն լսում ենք։ Պարզ է, որ ապօրինի հարստացածները, որ իրենց կյանքը, անունը, կարիերան են դրել ամեն ինչի մեջ, հեշտությամբ չեն վերադարձնելու հանրային ունեցվածքը, խուսափելու են պատասխանատվությունից, սակայն առանց արդարության վերականգնման մեր երկրում չի մարելու հանրային դժգոհությունը, չի վերականգնվելու իրական հանրային համերաշխությունը։ Իրավապահ համակարգը օբյեկտիվորեն չի կարող պարզել տասնամյակների ընթացքում ամեն մի ունեցվածքի ծագման մեխանիզմը, բայց կարող է յուրաքանչյուրիս հարց տալ, որտեղից է ծագել ունեցվածքը։ Եվ ոչ ոք չպետք է կարողանա խուսափել այս հարցի պատասխանից։ Ես կարծում եմ, որ սա այն օրենքներից է, որը հաջողություն ունենալու դեպքում մեզ համար կոնկրետ օրինակներով բացահայտելու է մեր անցյալը։ Մենք առերեսվելու ենք մեր անցյալի հետ։ Եվ կարևորում եմ, որ այս օրենքը, սակայն, վերաբերում է ոչ միայն անցյալին, այլ օգնելու է անցյալի սխալները կրկնելու, չկրկնելու հարցում։ Ուրեմն, գործի է դրված համակարգային բարեփոխման մի մեխանիզմ։ Մյուս տարի ազգային ժողովում կլսենք այս օրենքի կատարման հաշվետվությունը և վստահ եմ, ողջ հանրությունը, ինչպես և ես, մեծ սպասումներ ունենք այդ օրից։ Երկրորդ, 2019 թվականին կառավարությունը ընդունեց հակակոռուպցիոն ռազմավարությունը, որը իմ պատկերացմամբ արժանացավ հանրային շահի համար ամենապահանջատեր կողմի քաղաքացիական հանրույթի հավանությանը։ Այստեղ նորից ասվեց, հիշեցնեմ, որ հակակոռուպցիոն կոմիտեն պետք է ստեղծվի մյուս տարի, որը կունենա կոռուպցիոն հանցագործությունների բացահայտման համար անդրաժեշտ գործիքակազմ, մասնագիտացված անձնակազմ, և կոմիտեն դարձյալ հաշվետու է լինելու ազգային ժողովին և նաև վարչապետին։ Դատական և իրավապահ համակարգի խնդիրների մասով իհարկե արձանագրումների պակաս անցյալ տարում չի եղել, և հատկապես այս ոլորտների բարեփոխումների հետ կապված մեծ սպասելիքներն են մղում մարդկանց կառավարության գործունեությունը հաճախ բացասական իմաստով անվանել թավշյա։ Բայց ես ուզում եմ ներկայացնել իրականությունը։ Իրավապահ համակարգի գործունեության արդյունքում պետությանը պատճառված վնասից վերադարձվել է մոտ 46 միլիարդ դրամ։ Բացի այդ, հաճախ խոսվում է, թե մոռացվեց անցումային արդարադատությունը։ Այստեղ հաստատվեց, նախարարը ասաց, որ շրջանառության մեջ է դրվելու շուտով փաստահավաք հանձնաժողովի կազմավորման կարգի և գործունեության մասին օրենք։ Եվ ստեղծվելիք հանձնաժողովը պետք է ուսումնասիրի ընտրական գործընթացների, քաղաքական հետապնդումների, գույքի հարկադիր օտարուբների և ոչ մարտական պայմաններում զոհված ինձարարողների դեպքերում մարդու իրավունքների խախտումների վերաբերյալ փաստերը։ Ես իսկապես հույս եմ տածում, որ հեղափոխական օրակարգերին ծառայող ապօրինի գույքի բռնագանձման մասին օրենքը և փաստահավաք հանձնաժողովի հիմնումը, եթե ոչ ամբողջ ծավալով, ապա հիմնականում կտան մեզ մեր անցյալ կյանքի իրական պատկերը և արդարության վերականգնման հնարավորությունը։
Շատ է խոսվում նաև վեթինգի մասին, դարձյալ մեղադրելով մեղմ կամ ոչ վճռական լինելու մեջ։ Դատական օրենսգրքի վերջին փոփոխություններով դատական համակարգում ներդրվեց դատավորների բարևարկության գնահատման համակարգ, որը ենթադրում է դատավորի գույքային դրության և գույքի օրինականության ստուգում, որին կարող է և պետք է հետևի կարգապահական վարույթի հարուցում մինչև ընդհուպ լիազորությունների դադարեցում։ Նման համակարգ նախատեսվում է գործարկել նաև դատախազների և քնիչների գույքային դրության և գույքի օրինականության ստուգման հարցում։ Որոշ դատավորներ, քնիչներ, դատախազներ չկարողանալով օրինական եկամուտներով հիմնավորել գույքի ծագումը, ստիպված են լինելու հեռանալ համակարգից և գուցե նաև ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագրավման օրենքի շրջանակներում զրկվել անօրինական գույքից։ Հաջորդ դիտարկումս վերաբերում է տնտեսությանը։ Տնտեսությունն այն առանցքային ոլորտն է, որի մի մասը կամ գուցե մեծ մասը զավթված է եղել քաղաքական հովանավորություն և դերակատարություն ունեցող անձանց կողմից, որոնք ստեղծել են մենաշնորներ, ունեցել արտոնություններ, ազդել են քաղաքական գործընթացների վրա, հատկապես ընտրությունների ժամանակ։ Նույնիսկ աղմկահարույց կոռուպցիոն գործերի բացահայտման դեպքում ես չեմ կարող ասել, որ նախկին տնտեսական կառուցվածքի ազդեցությունը ամբողջությամբ չեզոքացված կլինի։ Հաշվի առնելով, որ հազարավոր մարդիկ, ամբողջական համայնքներ աշխատելով հիմնարկներում, որոնց սեփականատերը մասնակցում է համապետական և համայնքային ընտրությունների, չունենալով այլ ընտրանքներ, հայտնվում են այս կամ այն չափով կախյալ և անազատ վիճակում։ Բայց և այնպես պետք է ընդունենք, որ տնտեսության ազատագրումը երկարատև գործընթաց է, և այսօր պետք է խոսենք ոչ թե հասած նպատակի մասին, այլ այդ ուղղությամբ պարված քայլերի։ Եվ ուրախ եմ, որ անցյալ տարի ստեղծվել է 82 փոքր և միջին ձեռնարկություն, որոնք աջակցություն են ստացել պետությունից, և նրանց հաջողության գրավականը միայն ազատ մրցակցային պայմաններում բացառապես սեփական գործարար հմտությունն ու օրինական գործունեությունն է։ Տնտեսական ներառական գործունեության համատեքստում մենք պետք է դիտարկենք նաև աշխատանքային իրավունքների պաշտպանությունը, որպես անհատական տնտեսական և նաև քաղաքական ազատության կարևոր նախապայման։ Այս առումով կարևորում եմ աշխատանքի տեսության վերագործարկման մասին կառավարության հետ մեր համատեղ որոշումը։ Այն հասցված էր չնչին գործառույթներով անուժ մարմնի դեռ 2013-ից։ Եվ նորացող տեսչությունը կկարողանա աշխատանքային իրավունքների տեսանկյունից վերահսկողություն սահմանել 2021 թվականից։ Աշխատանքային իրավունքների խնդիրները, կարծում եմ, բոլորի համար ակնհայտ դարձան, հատկապես համաճարակի հետ կապված ճգնաժամային օրերին։ Սոցիալական աջակցություն ստանալու կարիք ունեցողներն արդեն ստիպված անթաքույց խոսեցին, որ գործատուները չեն գրանցել իրենց աշխատանքը և չեն վճարել հարկեր, որոնք հիմա հնարավոր կլիներ վերադարձնել այդ աշխատողներին սոցիալական ծրագրերի միջոցով։ 18-19 թվականներին ասվեց, որ ստեղծվել է 87,000 աշխատատեղ։ Ինձ համար աշխատողի իրավունքի պաշտպանությունը ուղիղ կապ ունի նախանշած նպատակի, այն է ներառական տնտեսական գործունեության հետ։ Եվ անցնելով բկետին, հանրության ստեղծած արժեքի արդարացի բաշխմանը, հակիրճ ասեմ, կարևոր ձեռքբերում եմ, որ աղքատությունը և ծառայահեղ աղքատության ցուցանիշն է նվազել, այլևս չթվարկեմ այն մարդկանց խմբերը, որոնց աշխատավարձը նպաստը կենսաթոշակ ավելացել է, և այս գործընթացը ակնկալում ենք, որ շարունակական է լինելու։ Միայն ուզում եմ հիշել 3 խմբի մարդկանց, որոնց հետ կապված պետության պարտավորությունը տասնամյակներով չէր իրագործվում։ 19 թվականի ընթացքում Ադրբեջանից բռնագաղթած և մոտ 30 տարի անօթևան մնացած 297 ընտանիքներին բնակարան տրամադրելու ուղղությամբ առելի աշխատանք է տարվել։ Անցյալ տարվա բյուջեով 112 ընտանիք արդեն ընթացիկ տարում ստանում է բնակարանների վկայականները, և այս տարի ևս 185 ընտանիքի բնակարանային կարիքների համար նախատեսված է 2.1 միլիարդ դրամ։ Երկրաշարժի հետևանքով անօթևան 453 ընտանիքից 227-ի բնակարանային խնդրի լուծման համար կառավարությունը անցյալ տարում հատկացրել է 1.3 միլիարդ դրամ, իսկ այսօր կառավարության նիստում տրամադրեց 2020 թվականի բյուջեով նախատեսված ևս 3 միլիարդ դրամ, այսպիսով ամբողջությամբ կատարելով պետության պարտավորությունն այդ ընտանիքների նկատմամբ։ Եվ վերջինը մեկնարկել է նաև մանկատան շուրջ 300 շրջանավարտների համար բնակարանի գնման վկայագրերի տրամադրման գործընթացը, որի նպատակով կառավարության որոշմամբ
անցած տարի հատկացվեց 1.9 միլիարդ դրամ, արդեն 133-ան ստացել է բնակարան ձեռքբերելու վկայական, որի խոստումը ստացել էր 2003 թվականին։ Այս բոլոր նշածս հանրային խմբերի անտունությունը մեր երկրի տասնամյակներով կեղեկման և հաստատված անարդարության նշան էր։ Այժմ մենք շրջում ենք այդ էջը։ Կառավարության հարգելի անդամներ, ես շնորհակալություն եմ հայտնում ձեր աշխատանքի համար, ինձ համար կարևոր էր ձեր աշխատանքում տեսնել հեղափոխական այն օրակարգերի առաջխղացումը, որի մասին խոսել ենք հեղափոխության ընթացքում։ Լիովին գիտակցում եմ, որ իրավական հիմքերը ստեղծվել են, բայց դրանք բավարար չեն և հաջորդ տարիներին հետևելու եմ նախանշած օրակարգերի իրականացմանը։ Ամենայն հարգանքով։ Միքայել Մելքումյան։